Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ։ Շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարն Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Այսօրին մեր կյանքերը լցված են փոխադարձ շնորհավորանքներով ու 2022 թվականի բարեմաղթանքներով։ Եվ ահա մենք այսօր տոնում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան և Աստվածահայտության տոները։ Բայց այս ամենը միշտ լինում են անօգուտ, և այս տարի նույնպես կլինեն անօգուտ, եթե մենք չպահպանենք 3 պարզ կանոններ։ Ահա դուք այս օրերին հուսով եմ կգնաք եկեղեցի և ավելի կլսեք Աստուծո որդու և աշխարհի փրկչի Սուրբ Ծննդյան և Աստվածահայտության տոների մասին։ Կիմանաք տոների խորհուրդը, պատմությունները, Գաբրիել հրեշտակի ավետումը, Սուրբ Ծնունդը, հրեշտակների փառաբանությունը, հովիվների այցելությունը, մոգերի գալը և թե ինչի համար է այս ամենը մեծ ուրախություն ու լույս խավարում նստած ժողովրդի համար։ Բայց այս ամենի ոգևորությունը մեզ պետք է ավելի մոտ մղի մեր Տեր Աստծուն, որ մենք ապրենք իր հետ, իր մեջ, ինքը մեր մեջ, մեր սրտերի մեջ ընդունենք իրեն ու սիրենք իր խոսքը պահել։ Ինչպես ասացի, այս փոխադարձ շնորհավորանքները անօգուտ են, եթե մարդը չի ուզում ապրի Քրիստոս Աստծո ղեկավարությամբ, եթե մարդը չի ուզում իր սրտի մեջ ընդունի իր Տեր Աստծուն, այլ միայն ձևական շնորհավորումը, հետո անում է մեղքեր և Աստծուն հակառակ բաներ։ Մեր աղոթներն անօգուտ են, եթե մարդը չի ապաշխարում, որովհետև առանց ապաշխարության աղոթելը նման է նրան, որ մարդն Աստծուն ասի. «Լսի, դու ինձ այս կամ այն բանը տուր, դու իմ համար այս կամ այն բանը արա, բայց ես քո հավեսը չունեմ, ես քո պատվիրանները չեմ ուզում հնազանդվել, ես իմ կամքով ու իմ ցանկություններով եմ ուզում ապրել»։ Ժողովուրդ ջան, եթե դուք լինեիք, այսպիսի մեկին կընդունեիք, չեք ընդունի, չէ։ Դուք, եթե Աստուծո տեղը լինեիք, կընդունեիք այսպիսի մեկի խնդրվածները, ով բախտին է հավատում, այլ ոչ թե քեզ, ով կրապաշտություն է անում, բայց քեզանից է բան խնդրում, ով չի ներում իր մերձավորին, բայց ուզում է, որ դու իրեն ներես, ով ուզում է, որ դու իրեն չդատես, բայց ինքը դատում է ուրիշներին, ով գողանում է ուրիշից, բայց ուզում է, որ դու իր հանապազորիա հացը ամեն օր տաս իրեն։ Դուք լինեիք Աստուծո տեղն, ինչպես կվարվեիք։ Կարծում եք Աստված կընդունի կեղծ մարդկանց։ Մենք պետք է առաջինը ճանաչենք ինքներս մեզ ու տեսնենք, թե իրականում ինչ տեսակ մարդ ենք մենք, որպեսզի կեղծավորություն չանենք, որ մենք ինքներս մեզ չհակասենք։ Դրա համար ասում եմ ձեզ, որ այս օրերի բոլոր փոխադարձ մաղթանքները կեղծ են ու անօգուտ, եթե մենք չենք ապաշխարում ու չենք պահում մի քանի պարզ կանոններ։ Սրանք հեշտ կանոններ են, բայց սրանց վրա ամեն օր աշխատել է պետք, ինչպես դուք ամեն օր քրտինք եք թափում ձեր օրվա հացի համար։ Առաջին, վարժվեք ամեն օր աղոտկաներում։ Գոնե այս պարզ աղոտկը ամեն օր ասեք. Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա ինձ մեղավորիս։ Նա գիտի ողորմության լավագույն ձևը։ Վստահեք Աստծուն։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա ինձ մեղավորիս։ Այս աղոտկը օրը մի քանի անգամ ամեն օր արեք, ամեն օր վարժվեք աղոթելու։ Երկրորդ, ամեն օր Աստուծո խոսքից մի հատված կարդացեք ու սովորեք, կամ լսեք ինտերնետով, հատկապես նոր կտականից կարդացեք, ասում եմ ամեն օր, որպեսզի ամեն օր Աստուծո մասին միտքը մնա ձեր հիշողության մեջ։ Մինչդեռ կա մեկը, Սատանան, ով ուզում է Աստուծո խոսքը հանել ձեր հիշողությունից։ Դուք հիշում եք սերմնացանի առակի առաջին սերմերն ուր ընկան ճամփի եզրին, և թռչունները եկան և հանեցին, չէ՞։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, որ դա Սատանան է, որ գալիս է մարդու մտքից, հանում է Աստուծո խոսքը։ Դրա համար ամեն օր ձեզ սնեք Աստուծո խոսքով։ Եվ երրորդ, ամեն օր հիշեք, որ դուք դեռ կատարելագործվելու տեղ ունեք, դուք դեռ այն չեք, ինչի համար ստեղծվել եք, ժամանակը ձեզ տրված է այդ կատարելությանը ձգտելու, հասնելու համար։ Ձգտեք սուրբ մարդ լինել, մաքուր լինել ու չանել մի բան, որ վայել չէ մարդուն, չանել մի բան, որ վայել չէ քրիստոնյա մարդուն։ Հիշեք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ձեզանից ու մեզանից սպասելիքներ ունի։ Մի արեք մի բան, որ վայել չէ Տեր Հիսուս Քրիստոսի հետևից գնացող մարդուն, արեք այն, ինչ վայել է սուրբ մարդուն։ Եթե դուք հիշեք, որ դուք դեռ կատարելագործվելու տեղ ունեք ու դուք դեռ այն չեք, ինչի համար որ ստեղծվել եք, սա ձեզ կօգնի լինել ավելի խոնար։
Իսկ խոնար մարդը չարություն չի անում, աշխարհում չարությունը կպակասի, բարությունը կավելանա։ Աստված սիրում է խոնար մարդուն, ու խոնար մարդու շուրջը հավաքվում են բարի մարդիկ։ Չարը կհեռանա ձեզանից, ձեր կյանքը կփոխվի, ձեր կյանքը կլցվի բարիքով։ Աստված ձեզ ավելի շատ կընդունի, ձեր աղոթներն ավելի շատ կլցվեն, ու ձեր ամբողջական կյանքը եւ մեր հայրենական կյանքը կփոխվի։ Ինչպես նկատեցիք, այս երեք կանոններն էլ հոգևոր հարթության մասին էին։ Մենք պետք է մեր ներսը, մեր միտքը փոխենք, ու իրականում նոր տարուն եւ սուրբ ծննդին սпасելու կարիքը չկա դա անելու համար։ Ամեն վարքյան կարելի է դա անել, ամեն վարքյան պետք է դա սկսել, ու պետք է դա սկսել հենց հիմա, որպեսզի ապաշխարության գործը սկսենք հենց հիմա, փոխվելու ու ավելի լավ մարդ դալարու գործը սկսենք հենց հիմա։ Գիտությունը կարողանում է մարդու արտաքինը փոխել պլաստիկ վիրահատությամբ ու գեղեցիկ հագուստներով նրան այլ տեսք է տալիս։ Բայց մենք պետք է մեր ներսը, մեր միտքը փոխենք, որպեսզի այս գալիք տարին ու վաղվա օրն ավելի լավը դառնա մեզ համար։ Չէ՞ որ մեր որոշումները, չարություն թե բարություն, մեր մտքերից, մեր ներսից են դուրս գալիս, մեր ներսից են դուրս գալիս։ Դրա համար մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսն ասաց, թե երկնքի արքայությունը ձեր ներսում է։ Ամեն մարդ պետք է նայի իր ներսը, տեսնի ինչ չար բան կա իր մեջ, ինչ բան կա, որ համաձայն չէ Աստուծո կամքին, եւ հրաժարվի այդ բանից, սիրելի բարեկամներ։ Ուրեմն եկեք այսօրվանից սկսենք մեր ներսը, մեր միտքը փոխել, ավելի սիրենք մեզ ստեղծող Աստուն, որպեսզի մեր կյանքերն ավելի կատարյալ դառնան, ու ավելի սիրենք իրար, որ ով էլ ձեր առաջ լինի, ընտանիքի անդամ, թե փողոցում հավաքարար, նա քո երկնավոր հոր զավակն է, քո եղբայրն է, քո քույրն է։ Եթե չեք կարողանում սիրել, գոնե որպես առաջին քայլ այս պահից ի վեր ոչ մի մարդու վատ բան մի ցանկացեք, ձեր մերձավորին ոչ մի վատ բան մի ցանկացեք, ոչ մի մարդու մասին վատ բան մի մտածեք, ոչ մի մարդու ետևից բամբասանք մի արեք, քանի որ դուք չգիտեք բոլոր ներքին ու արտաքին հանգամանքները։ Հավատացնում եմ ձեզ, այս ամենը բացառիկ ազատարար փորձառություններ են։ Ձեր հոգում միանգամից ազատություն կզգաք։ Ուրեմն այս նոր տարում եւ մեր տիրոջ սուրբ ծնունդը տոնելով, թող որ դուք կարողանաք ընդունել Աստուծո ուղարկած շնորները, որ նա ուղարկում է իր զավակներին։ Այդ շնորները մեզ կարողություն են տալիս ավելի լավ բաներ անելու։ Բացեք ձեր սրտերն Աստծու առաջ, ընդունեք ձեր սրտերի մեջ Տեր Հիսուս Քրիստոսին, թող որ դուք կարողանաք օգտագործել այդ շնորներն ու ընդունակությունները, որ տվել է ձեզ, թող որ դուք կարողանաք իրագործել ձեր իսկական մարդկային կոչումը, որի համար կյանքի եք կոչվել, որի համար ձեզ կյանք է տրվել։ Թող որ այսօրվանից սկսած ձեր կյանքը չլինի կիսատ, միայն ձեր մարմնի կարիքները հոգալու համար, այլ նաև մյուս կեսին ձեր հոգու համար նույնպես հոգտանելով, որպեսզի կարողանաք սնել ձեր հոգին ու հոգաք ձեր հոգու կարիքները։ Ու գիտեք ինչ կլինի։ Մենք բոլորս եւ դուք կազատվեք ձեր ներսում նեխող չարությունից։ Աստուծո շնորը, Աստուծո ուժը ձեզ ընդունակություն կտա ու կլուսավորի ձեր ներսը։ Դուք ավելի լավ կտիրապետեք ձեր անձին ու նրա չար կրքերին ավելի լավ կտիրապետեք։ Դուք կզսպեք ձեր լեզուն եւ սիրով կլցվեք Աստուծո եւ մարդկանց նկատմամբ։ Եվ այս ամենի արդյունքում 2022 թվականը եւ ձեր վաղվա օրը կլինի միջև այժմ լավագույն օրը, միջև այժմ լավագույն տարին, որովհետեւ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն, ասում է Պողոս առաքյալը Ռոմեացիներին գրված նամակում։ Թող այս նոր տարում Աստուծո շնորհներն ավելանան ձեր եւ բոլորիս մեջ։ Իսկ շնորհներն ավելանում են միայն այն ժամանակ, երբ մենք պտխաբեր ենք դարձնում այն շնորները, որ մեզ արդեն տրված են։ Թող 2022 թվականը շնորհարատ լինի բոլորիս համար։ Թող մեր ազգը ապաշխարի այս տարում, վերադառնա իր Տեր Աստծուն, զղջա իր չարիքների համար։ Թող ավելի շատ մարդիկ սրտով ուրախանան ու ասեն. Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ իսկապես մեծ ավետիս։ Սիրելի բարեկամներ, եթե այս խոսքերը դպնում են ձեր սրտին եւ ձեր մտածելու տեղիք են տալիս, խնդրում եմ դուք էլ այս բաների մասին պատմեք ձեր ազգականներին, պատմեք ձեր երեխաներին, պատմեք ու սովորեցեք, որ պետք է բարիանա, պետք է սովորել մեր Աստուծո պատվիրանները եւ ապրել նրա պատվիրաններով։ Պետք չէ գնալ մեր սեփական չար ցանկությունների ետևից,
այլ պետք է սովորել մեր Աստուծո խոսքը եւ հնազանդվել Աստուծուն եւ այդպես Աստուծո շնորհները կավելանան մեր ազգի մեջ, կփոխեն մեր երկիրը, կփոխեն մեր սրտերը եւ մենք կդառնանք ուրիշ տեսակի մարդ, այնպիսին, ինչպիսին որ Տեր Հիսուս Քրիստոսը կոչում է մեզ եւ ընդունում է մեզ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս, Աստված օգնական ու պահապան մեր ազգին եւ առաջնորդի ապաշխարության։